Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ձեր ելույթի շեշտադրումներից, ի մասնավորի մեկ ճշգրտում։ Ասացիք, որ աջակցելու եք ընդդիմադիր ուժերին, ունեք նախապատվություն, կան կոնկրետ ուժեր, թե անխտիր բոլորին։ Ընթացքում կերևա, կարևորը այն է, որ, ինչպես ասեցի, մեր կուսակցականները, մեր համակիրները գրեթե բացառապես բոլորը գնալու են ընտրությունների եւ քվե են տալու ընդդիմադիր ուժերին։ Թե որ ուժերին, ընթացքում կտեսնենք։ Պարոն Սարգսյան, իշխանականները ասում են, որ Սերժ Սարգսյանը այսպիսով հնարավոր է իր ձայները տա իր իշխանության ժամանակ աշխատակազմի ղեկավար եղած, ՀՀԿ ֆրակցիա եղած Կարեն Կարապետյանի որդու, Նարեկ Կարապետյանի ուժին, որը առաջադրվելու է այդ տեղով, Ուժեղ Հայաստանին կամ ձեր ժամանակ փոխնախարար եղած ՄԻՊ Արման Թաթոյանին։ Կասեք, բացառվում է իրենցից որևէ մեկին ձայներ տալ, թե ոչ, կհստակեցնեք այս հարցը։ Դե ինչպես միշտ իշխանության ներկայացուցիչները այդպիսի ամբողջական պատկերացում ունեն։ Այդ ձայները իմ գրպանում չէ, էլի, որ հանեմ տամ մեկին։ Քարոզարշավի ընթացքում կարծում եմ մերոնք կողմնորոշվեն։ Եթե լրացուցիչ հայտարարության անհրաժեշտություն լինի, ես անպայման այդպիսի հայտարարություն կանեմ։ Բայց չեմ կարծում, որ դրա անհրաժեշտությունը կլինի։ Պարոն Սարգսյան, տեսեք, Հեսա, բայ ջան, մի վայրկյան։ Պարոն նախագահ, քանի որ դուք ձեր ելույթի ընթացքում էլ հայտարարեցիք, որ ընդդիմությունը պետք է միավորվի եւ Հանրապետականը ըստ էության չի առաջադրվում, որպեսզի պառակտում չլինի ընդդիմադիր դաշտում, բայց հիմա հստակ չեք հայտարարում, թե կոնկրետ որ ուժի հետ, որ ուժին պետք է ընտրի ընդդիմությունը։ Չեք կարծում, որ այդուհանդերձ հիմա պետք է նաեւ հանրությունը իմանա, թե ընդդիմադիր կոնկրետ որ ուժին պետք է ձայն տալ, որ հետո նաեւ չմեղադրեն, որ Գյումրի երկու սցենարն է իրականացվում։ Մի քիչ խառը ասեցիք, ես մի քիչ ուրիշ կերպ եմ ասել, բայց նորից եմ կրկնում, դա քարոզարշավի ընթացքում կերևա։ Հիմա գիտեք, երբ որ ասում եք, այսպես կասեն, այնպես կասեն, մարդկանց գործն է։ Մեր հասարակության մեջ միշտ էլ եղել է, որ յուրաքանչյուրը կարծիք է հայտնել, մեկը հակադիր կարծիքն է հայտնել, նորմալ է այդ ամենը։ Ու ընդդիմությունը միասնական չեմ կարծում, որ քարոզարշավի փուլում կլինի, բայց գոնե համոզմունք ունեմ, որ ընտրությունների արդյունքում միասնական կլինեն, նույն կետին կխմբեն, նույն գործողությունները կանեն։